Հիմա հարցս, պարոն Ռուբինյան, էլի ձեր առաջարկին է վերաբերում, ընդդիմության հետ աշխատելու, հետաքրքիր է, դուք որ առաջարկում եք սկսել զրոյական կետից, այսինքն դա նշանակում է, որ դուք առաջարկում եք ընդդիմությանը մոռանալ պատերազմը, զոհերը, Արցախի հանձնումը, այն արհավիրքները, որ տեղի ունեցել ձեր իշխանության օրոք և ինչի մեջ մեղադրում էր ընդդիմությունը այս տարիներին ձեզ, այսինքն մոռանալ այդ խոսույթը, այդ քննադատությունները, այդ պայքարը, որ ձեր դեմ ծավալվում էր, և սկսել նոր մաքուր էջից, հետևաբար որն է լինելու ընդդիմության գործողությունները այս դեպքում, և իրոք դուք ակնկալում եք, որ պետք է մոռացվի ամեն ինչ, որ տեղի ունեցել ձեր իշխանության օրոք և ձեր պատասխանատվության ներքո։ Եվ երկրորդ հարցը, Մեսրոպ Մանուկյանը երեկ հետաքրքիր ելույթ ունեցավ, բավականին մեծ ուսումնասիրություն էր կատարել ձեր եղբոր հետ կապված դրվագներով, որ Ամերիկանքի խորհրդի նախագահի տեղակալ է, կապակցված պետական մասնաբաժիններ և այլն, չեմ չթվարկեմ, սրանք կխնդրեմ անդրադառնալ, ու նաև այն, որ ձեր աներոջը դուք այստեղ նշանակել եք արտաքին կապերի վարչության պետ, բայց կարծեմ նախորդից էր նշանակված։ Հա, ավարտեք հարցը։ Ավարտեք հարցը։ Ձեր աները չի եղել։ Խնդրում եմ, ավարտեք պատասխանը։ Այսինքն, որ դատապարտված է եղել Թուրքիայի հետ կապված ինչ-որ կաշառքի գործով, այս մասով խնդրեմ անդրադառնալ։ Շնորհակալություն, երկրորդ մասով, պարոն Մակարյան, ուրախ եմ, որ վերադարձել եք Ազգային ժողով, բայց խնդրում եմ հարցեր տալուց առաջ գոնե ուսումնասիրեք և դժվար չէ ճշտել բաներ, որոնք ակնհայտ, այսինքն հասանելի են հանրային կերպով։ Իմ աներոջը ես երբևիցե Ազգային ժողովում չեմ նշանակել։ Ասեմ ավելին, իմ աները, երբ որ աշխատում էր Ազգային ժողովում, իմ աները չէր։ Իսկ երբ որ դարձավ իմ աները, այդ ժամանակ արդեն չէր աշխատում Ազգային ժողովում։ Հետևաբար հարցի պատասխանը համարենք սպառած։ Չէ, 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 մի վայրկյան, մի վայրկյան։ Ինչ վերաբերում է Մեսրոպ Մանուկյան ելույթին, անդրադարձել եմ այդ թեմային։ Իմ եղբայրը 2017 թվականի դրությամբ աշխատել է մեկ բանկում որպես գործառնական տնօրեն, այսինքն դա շատ բարձր պաշտոն է, և վարչության անդամ։ Հետո 2025 թվականին տեղափոխվել է մեկ այլ բանկ աշխատելու որպես մանրածախ բիզնեսի տնօրեն և վարչության փոխնախագահ։ Եվ այստեղ որն է ռիսկը, ես դժվարանում եմ պատկերացնել, և կրկնում եմ, եթե փաստարկներն ա, որ իմ եղբայրը 20%, 25% պետական մասնակցությամբ առևտրային բանկում է աշխատում, Մեսրոպ Մանուկյանի կինն էլ 100% պետական մասնակցությամբ Ազգային ժողովում է աշխատում։ Եվ ինչ վերաբերում է բարեկրթության իմ առաջարկին և մոռանալուն, ես չեմ առաջարկում մոռանալ ոչինչ, ես ընդամենը առաջարկում եմ երկու բան։ Ա, ընդունել ժողովրդի որոշում կայացնելու իրավունքը և ժողովրդի որոշումը, որը կարող է մարդկանց դուր գալ կամ չգալ, բայց ընդունել այն, և Բ, առաջինից բխող հարգանք ժողովրդի ընտրության հանդեպ, հարգանք ժողովրդի պատգամավորների հանդեպ և պարզ մարդկային բարեկրթություն և դաստիարակություն։ Այսքանը, ես ոչինչ, ընդ որում դուք ոնց որ օգտագործեցիք միասին աշխատել տերմինը, ես մանրամասնեմ էլ, ես չեմ առաջարկում իրանց դառնալ մեկ թիմ, աշխատել նույն ուղղությամբ։ Ես առաջարկում եմ անել մեր գործը, մենք ընտրվել ենք ամեն մեկս պատգամավոր լինելու համար, դա նշանակում է մասնակցել նիստերին, զբաղվել օրինաստեղծ աշխատանքով, մասնակցել հանձնաժողովների նիստերին, ես առաջարկում եմ դա անել, ոչ ավել, ոչ պակաս։ Շնորհակալություն։ Չէ, բայց արդեն համեցեք։ Պարոն Մակարյան, ախր, պարոն Մակարյան, խնդրում եմ, հաջորդիվ հնարավորություններ կունենաք, համեցեք։ Պարոն Ռուբինյան, մի քանի օրից Ազգային ժողովը էթիկայի հանձնաժողով է ձևավորելու։ Հետաքրքրում է այդ հանձնաժողովի կազմը ինչպիսին է լինելու, իշխանությունն է ղեկավարելու, ընդդիմությունից անդամներ, թե հակառակ ձևով, դրա արդյունավետությունը ինչպես եք դուք գնահատում, որովհետև անցած գումարմանը ինչ-որ միջադեպեր եղան, որոնք էթիկայի հանձնաժողովի բացակայության պատճառով ինչ-որ ձևով չքննվեց և այլն։ Էթիկայի հանձնաժողովը մի խոսքով ինչ արդյունք է տալու։ Շնորհակալություն։ Իրապես էթիկայի հանձնաժողով կստեղծվի, դա արդյունք է նրա, որ նախորդ գումարման Ազգային ժողովի վերջին նիստում մենք համապատասխան փոփոխություն կատարեցինք կանոնակարգ օրենքում Ազգային ժողովի։ Էթիկայի հանձնաժողովը ըստ արդեն փոփոխված կանոնակարգ օրենքի պետք է բաղկացած լինի հավասար թվով պատգամավորներից մեծամասնությունից և ընդդիմությունից։ Առաջին նախագահ հանձնաժողովի կլինի, որը ժամանակավոր հանձնաժողով է լինելու 2 տարով, բայց հետո կթարմացվի բնականաբար։ Առաջին նախագահ կլինի մեծամասնությունից, հետո 6 ամիս հետո, իսկ տեղակալը ընդդիմությունից, հետո 6 ամիս հետո կփոխվեն և այսպես շարունակ։ Եվ արդեն երբ որ ստեղծենք, դրանից հետո խմբակցությունները իրենց անդամներին կներկայացնեն։ Ես կարծում եմ, սա լավ փոփոխություն է, որովհետև նախկինում անդադ ասում էին ինչ որ X հարցով, էլի, ասում էին ստեղծեք հանձնաժողով, ստեղծեք հանձնաժողով։ Հիմա կա այդ հանձնաժողովը, եթե հարցեր լինեն, այդ հարցերը կքննարկվեն հանձնաժողովում։ Միանգամից ասեմ, կարող է այդ հարցը ծագել, էլի, բա որ մեկի հարցով դիմեն էթիկայի հանձնաժողովն էլ որոշի, որ էթիկայի խախտում ա եղել, ինչ ա լինելու, սանկցիա որպես այդպիսին չի կարող լինել, բայց ինքնին այն փաստը, որ պատգամավորները իմանան, որ կա էթիկայի հանձնաժողով, եւ եթե իրենք էթիկայի կանոնները խախտեն, համապատասխան դիմում կլինի, ինձ թվում է արդեն իսկ դա հանրային ճնշում է ակնկալվող, լրագրողների ակնկալվող հետաքրքրությունը կարող է զսպող գործոն լինել եւ օգնել մեզ իմ առաջարկած բարեկրթության օրակարգի հարցում։ Համեցեք։ Մի հարց էլ տամ ճշտով։ Բայց ախր արդեն պատասխանել եմ հարցին, համեցեք։ Միշա, եթերում ենք 21 TV News։ Պարոն Ռուբինյան, ձեր քաղաքական թիմը անընդհատ խոսում է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու մասին։ Այդ ամենի ֆոնին այսօր Ուժեղ Հայաստան դաշինքի ղեկավարը Նարեկ Կարապետյանը հայտարարեց, որ մոտ ապագայում պլանավորում են հակասապարովյան օրինագիծ ներկայացնել Ազգային ժողովում, որով ցանկանում են սահմանափակել Ադրբեջանի քաղաքացիների մուտքի ժամանակահատվածը, նշում են, որ 10 օրից ավել չպետք է ադրբեջանցի գտնվի Հայաստանում եւ չկարողանա գույք գնել։ Այդ ամենի վերաբերյալ ձեր կարծիքը ո՞րն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես կոնկրետ նախագծերի մասին չեմ ուզում կարծիք հայտնել, մանավանդ երբ որ այդ նախագծերը շրջանառված չեն։ Կներկայացնեն, կհասկանանք։ Բայց կողմ եք այս ամենի ֆոնին։ Դուք չլսեցիք իմ պատասխանը։ Լսեցի։ Դե շնորհակալություն։